Եվրասիական մարզական համագործակցության ասոցիացիայի նախագահ ընտրվելու կապակցությամբ Գագիկ Ծառուկյանը շարունակում է շնորհավորանքներ ստանալ մարզաշխարհի հեղինակավոր կառույցների ղեկավարներից, տարբեր ֆեդերացիաների նախագահներից։ Միջազգային գործընկերներն իրենց անվերապահ վստահությունն են հայտնում հայրենական սպորտի ղեկավարին, ընդգծելով, որ սա զարգացման նոր էջ է մարզաշխարհի համար։ この度、アルメニアオリンピック委員会のガギク・ツァルキャン会長が Ի սրտե շնորհավորում եմ Հայաստանի Օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանին Եվրասիական օլիմպիական կոմիտեների միության նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Նախագահ Ծառուկյանը մեծ ավանդ ունի մարզաշխարհում, որի արձագանքը նաև այս վստահությունն ու ընտրությունն էր։ Սա մեծ ուրախություն է ոչ միայն ինձ, այլև նրանց համար, ովքեր ներգրավված են մարտարվեստներում։ Գագիկ Ծառուկյանին ի սրտե մաղթում եմ հաջողություններ իր նոր պաշտոնում և հուսով եմ, որ նրա գլխավորությամբ սպորտը կշարունակի զարգանալ։ Անհամբեր սպասում եմ այն օրվան, երբ կայցելեմ Հայաստան և կքննարկենք սպորտի զարգացման հեռանկարները։ Уважаемый Гагик Царукян, Հարգելի Գագիկ Ծառուկյան, սրտանց շնորհավորում եմ ձեզ նոր պաշտոնի կապակցությամբ։ Ձեր ծրագրերը նոր հեռանկարային կամուրջ է մարզաշխարհի համար։ Վստահ եմ, շուտով արձանագրելու ենք հեռանկարային հաջողություններ։ Առավել քան համոզված եմ, որ դուք հաջողելու եք ձեր բոլոր ծրագրերում։ Սիրողական քիքբոքսինգի ասոցիացիայի անունից շնորհավորում ենք ձեզ։ Մաղթում ենք ռազմավարական նոր ձեռքբերումներ։ Մեր ֆեդերացիան ձեր կողքին վստահ է։ Վստահ ենք, դուք ծանրակշիռ դեր եք ունենալու նաև միջազգային սպորտի զարգացման գործում։ Միջազգային մարզական հանրության միաձայն աջակցությունն ու վստահությունը եւս մեկ անգամ վկայում են, որ Գագիկ Ծառուկյանի ընտրությունը Եվրասիական մարզական համագործակցության ասոցիացիայի նախագահի պաշտոնում պատահական չէ։ I would like to extend my sincere congratulations to the president of the Armenian Olympic Իմ և Մուայ Թայի Եվրոպական կոնֆեդերացիայի նախագահի անունից շնորհավորում եմ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանին Եվրասիական համագործակցության միության նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Այս ձեռքբերումը նրա նվիրվածության, առաջնորդության և սպորտի զարգացման գործում շարունակական ավանդի իրական արտացոլումն է։ Մուայ Թայի ամբողջ կոնֆեդերացիայի անունից Գագիկ Ծառուկյանին մաղթում ենք հաջողություններ սպորտի աշխարհն ավելի մեծ բարձունքներ առաջնորդելու գործում։ Sport to even greater heights. Volevo ringraziare Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այն ամենի համար, ինչ անում է Գագիկ Ծառուկյանը ուղղված սպորտի զարգացմանը։ Վստահ եմ, տարիներ հետո մարզաշխարհը քաղելու է նաև մարզական այս նոր կառույցի պտուղները։ От имени Всемирной ассоциации традиционных единоборств Մարտարվեստների համաշխարհային ասոցիացիայի անունից սրտանց շնորհավորում ենք ձեզ։ Վստահ ենք, ինչպես նախկինում, դուք կշարունակեք հաջողությամբ զարգացնել միջազգային սպորտը։ Продолжите успешно развивать международный спорт. Համաշխարհային մարզական հանրությունը վստահ է, որ Գագիկ Ծառուկյանի առաջարկած ծրագրերն առաջիկա տարիներին կդառնան նոր նախաձեռնությունների, համագործակցության խորացման և հաղթանակների կամուրջ։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։